Ուրեմն գտնվում Աբու Դաբիի հայկական կենտրոնեն ներս։ Եդևս եկեղեցին է, որ կառուցված է 2014 թվականին, իսկ առջևի կողմը գտնվի Արախանոյան ասկային վարժարանը, իսկ երկու կառույցներուն մեջտեղ գտնվի ասկային առաջնորդարանը։ Ուրեմն այստեղ հայությամբ ասկային և եկեղեցական ապրումներով լեցուն դեղ մնե։ Ճիշտ է, ես անցամբ այստեղ չեմ ապրիր, բայց կսկամ, թե ինչպիսի կյանքը գրնա այստեղ արձանագրվիլ հայկական և եկեղեցական առումով, կսկամ, թե ինչպիսի օվասիս մնե այս կառույցը այս երկրի մեջ, երկիրը, որ ունի ճանցված է որպես անապատային երկիր, բայց այնպես շենցած է, որ այլևս անապատը դարձած է միայն տուրիստներուն ներկայացնելիք վայր, իսկ բնակելի մասերը այնքան գեղեցիկ դարձած են, կանաչապատ արդիական, որ մեկում միտքեն չանցն էր, թե քանի մի կիլոմետր անտին անձայրաձիր և միաբաղաղ անապատմը գոյություն ունի։ Ուրեմն այդ օվասի մեջ մենք ունենք նաև մեր օվասիսը, հայկականը, այստեղ։ Ես ապրած եմ անցյալին Աբու Դաբիի մեջ, 1998-ի վերջերը եկած եմ Աբու Դաբի և ապրած եմ հոս մինչև 2005 թվական։ Անգևերջ փոխադրված եմ Էմիրություններու մեջ այլ տեղ՝ Դուբայ և Շարժա։ Երբ հոս գաբրեի, հայերը չունեին իրենց հավաքատեղին, եկեղեցի չունեին, կկործած էին կաթոլիկներու եկեղեցին, սկսնական շրջանին, հետագայում սկսան ավելի հաճախ օգտագործել հույն ուղղափառ եկեղեցին, կառույցը, այսին շենքը, Արափախոս հույն ուղղափառ եկեղեցվո այդ համեստ եկեղեցին, Սուրբ Նիկողայոս անունով ճանցված եկեղեցին, մինչև որ սկացին հայերը, որ գարիկը գա եկեղեցիմը կառուցելու, և մանան, որ կարողությունը ունեին միտական, այդ ժամանակ երկիրը, ինչպես որ հիմա տնտեսական զարգացումի մեջ է, բայց հայերուն վիճակը սկալիորեն լավ էր, այսին անհատներ կային, որոնք ունեին կարողություններ, և ադոր աբաբինած այդ անհատները կողքովի եկան և որոշեցին այնպես ինչպես Շարժայի մեջ կառուցեցին հայկական եկեղեցին 1998-ին, ասին որ կարելի է նման բան իրականացնել Աբու Դաբիի մեջ, վստահեցան իրենց ուժերուն վրա, ունեին այդ կարողությունը։ Հիմա անոնցում է որոշ մարդիկ հերացած են, մեծացած են, կորձի ասպարեզեն հերացած են, կամ իրենց կորձերը այդ նույն պայլում վիճակը չի ներկայացներ, հետևաբար առիթ էր այդ ժամանակ այս երկու կառույցները իրականացնել, որոնցում է մեկը Շարժայի եկեցին ասկե 20 տարի առաջ իրականացավ, իսկ Աբու Դաբիինը ավելի վերջ երկար տարիներու ընթացքին կարելի եղավ թե հողը ապահովել պետական մարմիններեն, այդ մեկն էլ աշխատանքի կարոտ էր, Գիլիգիո կաթողիկոսները և կուկային այստեղ կխնդրեին իշխանավորներեն, որ այդպիսի խոհագդորմը իրենց տրամադրվի, և այդ բանը հետագայում իրականացավ, նույնիսկ պետական հատկացում եղավ, որքան որ փոքր հողին հետ միասին նաև նյութական հատկացում եղավ այստեղի տակաժարանքին կողմէ, և քանի որ հայեր կային այս քաղաքի մեջ, որոնք ներգրավված էին քաղաքաշինության և ջարդարարվեստի, ասենք այդ ոլորտի մեջ, շատ թյուրին եղավ նաև հայկական եկեղեցու համար, հայկական կենտրոնի համար հատակակից մը պատրաստել, և այդ հատակակիցը իրականացնել քանի մը տարիներու ընթացքին,
Եվ այժմ գխորհիմ թե այդ գումարները, որ պետք էին եւ հատկացված էին կամ խորոք զանազան միջոցներով, այդ գումարները լրացված են, այսինքն այլևս եկեցին գխորհիմ թե բարդական չէ այս շենքին կամ գարուցին դիմաց ովը մեկում, եւ գումարները ապահովված են այդ անհատներուն եւ նվիրատություներու միջոցով ընդհանուր առմամբ։ Այս կամպան դերի ունեցավ եւ ընդամենը փուր մահայություն է աստեղ, այսինքն 1000 հոգին չանցն էր։ Այս կարույցը իր շկեղությամբ այնպիսի դպավորությումը կսկետ է, քանի մա 1000 հայեր գաբրիլ, նվազակույնը 5-10 000 հայ գրնա ապրիլ այստեղ եւ օգտվիլ այս կարույցեն, բայց հայերուն թիվը այդքան մեծ չի այստեղ, բախտադմամբ Շարժայի կամ Դուբայի, Աբու Դաբիի հայերուն թիվը սահմանապակ եղած է անցյալին եւ հիմա այդպես կշարունակի լալու։ Գործի հնարավորությունները մանավանդ հայերուն կարողություններուն կամ ունեցած վգայականներուն եւ ցիրկերուն համեմատող գործերը ավելի հնարավոր է գտնել այլ դեղեր Էմիրությունների մեջ, մանավանդ Դուբայի կամ Շարժայի մեջ, այստեղ որովհետև մեծ հաստատություններ են։ Պատմական օրենքը այդպես եղել է, որովհետև մայրաքաղաքն է եւ ունեցած է, ասենք տաշնակցային այս կառույցը ունեցած է մայրաքաղաք, որ ունեցած է կենտրոնական կառավարությունը, եւ այդ կառավարությունը դարիներ շարունակ մեծ հաստատություններով միջոցով, մանավանդ նաֆտային հաստատություններով միջոցով գծած է այս երկրին համար ապահովել տնտեսական որոշ զարգացումը։ Իսկ Դուբայի բարակային ավելի վաճառականությունը եղած է այդ կարևոր ասպարեզը, որ արի տված է, որ երկիրը զարգանա եւ այդպիսի իրավիճակը իրականացնի։ Այստեղ ունենք Գերեվի Ռամեցեկ Ռաֆի Սիմոնյան։ Բայց այս կողմ բերի կաս, որպեսի արևին դիմացին այս կողմ, հասկացելի բաներ են միշտ։ Լավ եմ, շնորհակալություն, բացասական։ Ինչ կնաս ասես։ Այստեղ կարծեմ տնայստարի ադենաբերությունը ստացես, չի՞։ Ադորամալ գանու փեգերես։ Բաժանները մեկն է։ Միշտ գոհսը լա, գալա։ Այո։ Բայց սկալի է, որ առաջին իգո ունես եւ միշտերը մեկ ժամ վեր չի գա։ Դպրոց գա, այո։ Դպրոց գա։ Ես գանու փեգա այսօր։ Այստեղը սիվր արիտ է հանդպին, այսպես իգարություն ես, մանանդ, որ ես 20 տարի առաջ է գերեմ Աբուդաբի եւ ապրել եմ 5-6 տարի, երբ Ռաֆին ալ ներգա էր, բայց այդ ճամանակ մեր երկուքի մազերն ալ ավելի սև էին, ինչ է։ Նան սև էին, ջերմեցուցին մեր մազերը։ Այստեղ անշուշտ այս կաղութի դվյաները միշտ կան, հայտնի են, թիվը գիտենք, ես 1000-ը, բայց արդյոք ավել նույն է, թե ոչ ինչ է կարգել։ Ճիշտ է, բայց 7000, որ մենք տվակրազը կարգել։ Կան հայեր, որոնք չեն երևիլ, գոյություն ունին, բայց… Որտե չեն երևիլ, կամ չեն գիրել, կամ ալ անորոշ է դիրպիչի վիճակի մեջ են, կան չկան մնալու բիտմնան տեպիչ է մնան։ Կործի արում, ոտեմ այստեղ կործ ապահովել է դիրպաչներ, և գրնա մեկը կալ և վստահ չլալ, թե իր կործը պիտի շարունակվի կամ ոչ, կամ գրնա նույնիսկ երկար դարիներ մնա աստեղ և հանգած ընդհատվի, երևեշներ շատ կան։ Այդ բարակային գան, քանի որ դպրոցի խոսք եղավ, գան մանուկներ, որոնք շպախտապար, ասենք շապատը մեկ օր, այսօրվա նման, այսօր շապատ է, և հիմա քիչ-ուրեշ մանուկները պիտի կան, կամ մանուկներ, որոնք այս դեղ չեն կար, իրենց ծնողները հետամուտ չեն, այդպիսի թիվ կա, որ ժամանակին կա, բայց հիմա չի կա, կան, որ արդեն մեծան, հա, արդեն չեն գնալ հետևից, 10-11-րդ են, ըստ իրենց ծնողների, որ դժվար է ստացելը դպրոցին, բայց անոնք անցյալի եկած էին, աշխատանք կդարվի, մեկը կտնելու, որ չի հետևած և համոզել, որ զավակը հոսխրգեն։ Աշխատանք, ուտե մենք, ես գիտեմ, որ Շարժայի և Դուբայի մեջ
հերավորության պատճառով, հիմա ադի չեն գիտեր վաճառաբանությունը կամ ոչ չեն գիտեր, հերավորության պատճառով շատեր չեն ըրգեր իրենց ավատները, որովհետև մեկ ժամ պիտի քշեն, հետո ետ մեկ ժամ պիտի անգամ ևս վերադառնան տուն, գձուլանան իրականությունը և գխորհին թե կարելի է սովորական հայերեն խոսելով իրենց տան մեջ փոխրիգին հայեցի, ասենք թիմակից այսպես խորհին թե կբահբանվի, բայց կարծեմ թե սխալ է։ Չէ, իրականությունը մեկը որ մեր այբուբենը պետք է բոլորը գրել դատարկ կա։ Այո, ասի իրականությունը բահբանված է, պետք է բահբանվի։ Ես գիշեմ Հալեբի մեջ այբուբենը որ երեք պատահական դեղ ունեն, որ ընկերեմ երկու, ասի երկեմ բարեր ապես են, եթե զարմացան։ Ընկերեմ բարերը։ Այո, անցա։ Երկեցի ալ։ Զարմացած հնդկասան ապրազես պանսի ոչսի պարկ մի այբուբենին։ Ա, հնչունըդ։ Այո։ Հայկական սենք։ Ինչպես հայմը կամ ոդարմը հնչե հնդկերեն պարմը, որ դժվար է ոդարին համար։ Գարձեմ իմ էս հանանք բարայցավ կերելային մարդիկ կային, որոնք իրենք հնչում ունին, որ ըստ իրենց, իրենք գարձեն թե ոչ մեկ ասկ գրնա արդապերել։ Իմ հետս ալ փորձեցին և ապշահար նայեցան ինձի, որ գրծա արդապերել, որդև հայերենի մեջ ունին։ Որև է պար ոդա տելուզ Սաութ Աֆրիկայեն հեգած պարնը, կրե և հայիմը դուր գարտա, հայերենում այսինքն կրե ատ պարը, պիտի հայորեն 80-ը տեղեցեն 50 գամ հայրուր, հայորեն 80-ը կոնի դիշպետ են չեն, ասներ ԱԸՆ։ Այո, հիմա թեր արապերենա գիտենք մենք, այսին այդ գոգորդային հնչուններն ագել են, գարմարցնենք, ուսչ է։ Եպ հայերենի մեջունակ, ունենք չէ։ Այո, ունի պարտ մնի ասի այսիս։ Այկ, ուրեմն, ասի շատ անագնգալ էր, ես գանուվ հեկած էի և արիտ կտած էի այս երկու հիշատակները ձեզի պոխանցել, հիմա Ռաֆին եկավ, որպես ագանադես, որով էդև իմ բոլոր բատմազներուս ագանադեսն է և գիտե և անշտ ավելին գիտե, որև ներգանա գիտե, ուրեմն, ավելի դեղեկություն ստանալու համար պետք է եկակ աս հասցեով Աբուդաբիի նորագարույց եկեղեցի հասցեով, որ այստեղ գոյություն ունի մայրաքաղաքի մեջ 2014 թվականին ի վեր։ Նորագարույց չի ավարտել։ Հա, մենք նորագարույց սկսեք, ինչ պախտատման շարժայի եկեցով, հա։ Բայց 5 տարի վեր նորագարույց չսվիր, իսկապես, այսինքն մեր աչքին, բայց կարծես թե գիհիշենք այն օրը, որ… Կեղեցիկ մշտանորոքս ենք, նորագարույցի փոխարեն, լավ ուրեմն, ցտեսություն։